Փարիզի Աստվածամոր տաճարում հրդեհը ամբողջությամբ մարված է, հանգանակություն է սկսվել վերականգնման աշխատանքներ սկսելու համար։ Միայն սահմանադրությամբ օրենքներով առաջնորդվելու հրամայականը Հայաստանի ոստիկանությունը 101 տարեկան է։ Ազգային ժողովի լիագումար նիստի աշխատանքները խորհրդարանականները քննարկում են սահմանադրական դատարանի անդամի թեկնածությունը։ Քարոշչության ու հակաքարոշչության սրացումներ Ուկրաինայում թեկնածուները պատրաստվում են նախագահական ընտրությունների երկրորդ փուլին։ Ապրիլյան քարոզիայի մասնակիցների համար դուրս գրված գումարները յուրացվել են մեղադրանք Զարթոնքի համայնքապետին։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Փարիզի Աստվածամոր տաճարում 3 բռնկված հրդեհ ամբողջությամբ մարվել է։ Կրակարագ է տարածվել, քանի որ 850-ամյա շինության կմախք ամբողջությամբ փայտից էր։ Ժամեր տևած հրդեհը ոչնչացրել է տաճարի տանիքը, սրածայր գմբեթը և ժամացույցը։ Հրդեհաշիջման աշխատանքների ժամանակ մեկ հրշեջ է տուժել։ Տաճարից հաջողվել է դուրս բերել բազմաթիվ մասունքներ և գանձեր, դրանց թվում է փշե պսակը, որը խաչելությունից կարճ ժամանակ առաջ եղել է Հիսուսի գլխին։ 3 դեպքի վայր էր ժամանել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Նա խոստացել է, որ ամբողջությամբ կվերականգնեն տաճարը։ Տաճարի վերականգնման համար դրամահավաք է սկսվել։ Փարիզի բնակիչները հրդեհի ժամանակ ծնկել են եկել և երգել Ավե Մարիան տաճարի ֆոնին։ Տեսանյութը հրապարակել է բրիտանական Daily Mail-ը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը առաջիններից է արձագանքել Փարիզի Աստվածամոր տաճարի հրդեհին գրառում կատարելով Թվիթերյան իր էջում։ Նրան հետևել են այլ երկրների ղեկավարներ, բոլորը վշտակցել են ֆրանսիացիներին և հույս հայտնել, որ տաճարը կվերականգնվի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը առաջարկել է մասնագետներ գործուղել Փարիզ վերականգնման աշխատանքներին աջակցելու համար։ Այնքան սարսափելի է տեսնել հրդեհը Փարիզի Աստվածամոր տաճարում, Աստված օրհնի Ֆրանսիայի ժողովրդին։ Այս հրդեհը խիստ վշտացրել է գերմանացիներին, մեր ֆրանսիացի եղբայրների կողքին ենք, հույս ունենք, որ հրդեհը կորուստներ չի բերի։ Այնքան մեծ ցավ ենք ապրում տեսնելով Փարիզի Աստվածամոր տաճարը կրակի մեջ։ Տաճարը Ֆրանսիայի և Եվրոպական մշակույթի խորհրդանիշն է, մենք Ֆրանսիայի ժողովրդի կողքին ենք։ Սարսափելի տեսարան է, Փարիզի Աստվածամոր տաճարը կրակի ջիրաններում, Լոնդոնը Փարիզին վշտակից է այսօր և բարեկամ ընդմիշտ։ Փարիզի Աստվածամոր տաճարի հրդեհը ողբերգություն է Ֆրանսիայի և ամբողջ Եվրոպայի համար։ Կրակն ավերում է 850 տարվա պատմությունը, ճարտարապետությունը, քանդակագործությունը և նկարչությունը։ Դժվար կլինի դա մոռանալ։ Ֆրանսիան կարող է հույսը դնել մեզ վրա վերականգնելու ժառանգությունը։ Փարիզի Աստվածամոր տաճարը Ֆրանսիայի խորհրդանիշն էր, Եվրոպական և համաշխարհային մշակույթի անգին գանձը։ Այն ողբերգությունը, որը տեղի ունեցավ 3 երեկոյան, մեծ ցավ է ռուսների համար։ Ամբողջ աշխարհը խորը վշտի մեջ է տեսնելով Փարիզի Աստվածամոր տաճարի հրդեհը, Լիբանանի ժողովուրդը Ֆրանսիայի հետ է, սա աննկարագրելի հարված էր մարդկությանը և նրա ժառանգությանը։ Խորը վշտի մեջ ենք, սարսափելի հրդեհն ավերել է քրիստոնյաների հոգևոր և մշակութային խորհրդանիշներից մեկը, մեր աղոթքներն ենք ուղղում ֆրանսիացիներին։ Սա հսկայական կորուստ էր, Եգիպտոսի ժողովուրդը ֆրանսիացիների կողքին է, հուսով եմ, որ աղետի հետևանքները անդառնալի չեն լինի և տաճարը կվերականգնվի։ Հայաստանի ոստիկանությունը 101 տարեկան է։ Օրվա առիթով հանդիսավոր միջոցառում է կազմակերպվել, որին մասնակցել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ոստիկանության օրվան նվիրված տոնին վարչապետին և կառավարության անդամներին դիմավորել է ոստիկանության պատվո պահակախումբը, որից հետո վարչապետը հանդես է եկել ելույթով։ Հայաստանի Հանրապետության վարչապետին զեկուցում է։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պատվո պահակախումբը Հայաստանի Հանրապետության ոստիկանության 101-րդ տարեդարձի կապակցությամբ շարված է Հայաստանի Հանրապետության ոստիկանության պատվո պահակախմբի պետ գնդապետ Միրզոյան։ Thank you.
ընդհանրապես հասկանալի է, որ ոստիկանությունը իրավապահ մարմին է, ուժային մարմին է եւ աշխարհի ամենաժողովրդավարական երկրներում նույնիսկ երբեմն ցավոք սրտի ոստիկանությունը ստիպված է լինում դիմել ինչ-ինչ ուժային գործողությունների, բայց կարևոր է ընդգծել, որ ոստիկանության գործողությունները չպետք է առաջացնեն ատելություն եւ ոստիկանության գործողությունները չպետք է լինեն ատելության դրսեւորում, եւ ես կարծում եմ, որ վերջին ամիսների ամենամեծ ձեռքբերումը կարող ենք հենց դա համարել, երբ ատելությունը որպես հարաբերությունների հատկանիշ ընդհանրապես դուրս է եկել ոստիկանության եւ հասարակության հարաբերություններից, ընդհանրապես դուրս է եկել իշխանության եւ հասարակության հարաբերություններից։ Ընդհանրապես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ ոստիկանությունը իրավապահ մարմինները եւ ոստիկանությունը հատկապես մեր պետականության հենասյուներից է։ Անկախ ամեն ինչից ոստիկանությունը պետականության հենասյուն է, եւ մենք պետք է այս իրողությունը շատ հստակ եւ միանշանակ գիտակցենք եւ արձանագրենք, որ ոստիկանության գործառույթների բարձր մակարդակի իրականացումը առաջին հերթին վկայությունն է պետության բարձր մակարդակի։ Եվ ես հույս ունեմ, որ ահա այս հարմարվանում նոր Հայաստանում ոստիկանությունը իսկապես նոր բովանդակություն կստանա, ոստիկանությունը նոր կերպար կստանա եւ ոստիկանությունը նոր անելիքի մեջ կդրսեւորվի, եւ այդ անելիքը չի լինի քաղաքական որևէ ուժի, քաղաքական որևէ թիմի կամ որևէ անձի ծառայելը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պետք է ծառայի սահմանադրությանը, օրենքին եւ ժողովրդին։ Եվ ես համոզված եմ, եւ ես տեսնում եմ, որ այսօր ամեն ինչ հենց այդպես էլ տեղի է ունենում։ Այսօր ամեն ինչ չէ, որ կատարյալ է, բայց մենք գնում ենք միանշանակ ճիշտ ճանապարհով, մենք գնում ենք վստահ այդ ճանապարհով, եւ մենք այդ ճանապարհը շարունակելու ենք, եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ձգտումը պետք է լինի հասնել կատարելության։ Իհարկե դժվար է ասել այդ նպատակին երբևէ որևէ մեկը հասնում է թե չէ, բայց այդ ճանապարհը, այդ ճանապարհով առաջ գնալը արդեն մեծագույն առաքելություն է եւ մեծագույն հաջողություն։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բոլոր ծառայողներին շնորհավորել այսօրվա կապակցությամբ։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բոլոր ծառայողներին շնորհակալություն հայտնել իրենց ծառայության համար։ Ես ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի այն ծառայողներին, ովքեր այսօր հերթապահություն են իրականացնում, մարտական հերթապահություն են իրականացնում եւ պաշտպանում են Հայաստանի Հանրապետության սահմանները։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն ոստիկաններին, ովքեր իրենց գործողություններով կյանքեր են փրկում, ովքեր իրենց գործողություններով իրավունք են պաշտպանում, ովքեր իրենց գործողություններով օրինականություն են պաշտպանում, պետականություն են պաշտպանում, ժողովուրդ են պաշտպանում եւ ապագա են պաշտպանում։ Ես համոզված եմ, որ մենք այսօր ունենք հենց այսպիսի ոստիկանություն, եւ այս առաքելության մեջ ամեն օր ոստիկանությունը պետք է ձգտի ավելիին, ամեն օր ոստիկանությունը պետք է ձգտի կատարելության։ Եվ ուրեմն կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Շնորհակալ եմ։ Ոստիկանության օրվա առիթով կազմակերպված միջոցառման ուղերձներով հանդես են եկել նաև ուժային կառույցների ղեկավարները։ Մեկ դարից ավելի Հայաստանի ոստիկանությունը ոչ միայն հանցավորության դեմ պայքարի ու հասարակական կարգի պահպանության առաջնագծում է, այլև գործով է հաստատագրել մեր պետության հիմնասյուներից մեկը լինելու իր առաքելությունը։ 20-րդ դարի սկզբին հայոց անկախ պետականության վերահաստատման առաջին իսկ օրից ոստիկանությունը և երկրի ներքին անվտանգության երաշխավորն է և մասնակցում է սահմանների պաշտպանությանը և համակարգում հանրային կյանքի մի շարք կարևոր ոլորտներ։ Սա պայմանված է պատմական առանձնահատկություններով և այդ առելի պատասխանատվության առումով խորհրդանշական է, որ ներքին գործերի համակարգի ղեկավարումը ստանձնեց Հայաստանի Հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանը։ Այդպես է, ոստիկանությունը բոլոր ժամանակներում պատասխանատու է երկրի ներքին անվտանգության համար, պատասխանատու է հանրության անդորի,
քաղաքացու ապահովության համար։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության անցած ուղին զուգահեռվում է հայ ժողովրդի պատմության տվյալ ժամանակաշրջանի նշանակալի նաև վճռորոշ իրադարձություններով։ Եվ այս 101 տարիները սերտորեն կապված են մեր երկրի անցած ուղին, մեր նորագույն պատմության հետ։ Անցած տարվա այս օրերին, ինչպես նշեց պարոն վարչապետը, որ լավագույնս դրսևորվեց հայ ոստիկանի ապա քաղաքական դիրքորոշումն ու մշտապես իր ժողովրդի կողքին լինելու պատրաստականությունը։ Նվիրված ծառայողի այդ կեցվածքը, ինչպես նաև այսօր պետական սահմանում հայ զինվորի կողքին մարտական հերթապահության իրականացումը, ոստիկանության մեծ ու անգին ծառայությունն են հարազատ ժողովրդին, որը չափազանց բարձր է գնահատվում։ Ոստիկանության նորվա արդիվ մաղթում եմ կաջ առողջություն, անսպար եռանդ, անվտանգ ծառայություն, ինչպես նաև համակարգի զարգացման ու հասարակության մեջ ոստիկանի բարձր վարկանիշի պահպանման ուղված բոլոր նախաձեռնությունների ու մտահղացումների իրականացում։ Համոզված եմ, որ ձեր կարգապահության, նվիրվածության, մասնագիտական որակների և աշխատանքի արդյունավետության ամենաճիշտ և անաչառ գնահատականը տալիս է և տալու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Մենք ապրում ենք այնպիսի ժամանակներում, երբ հասարակության բարձր գնահատականը և վստահությունը դարձել են իրավապահ մարմինների լավ աշխատանքի պարտադիր պայման։ Առանց հասարակական վստահության և աջակցության դժվար է հաջողություն ակնկալել։ Մաղթում եմ ձեզ, որ դուք վայելեք ավելի մեծ վստահություն և վաստակեք ավելի մեծ հեղինակություն մեր հասարակության մեջ։ Ժողովրդավարության նշանակելի ճանապարհ անցած երկրների փորձը հստակ ցույց է տալիս, որ ժողովրդավարություն ինքնին ունի բազմաթիվ խնդիրների լուծումներ, բայց ժողովրդավարություն իր հետ բերում է իր նոր մարտահրավերները, որոնք հատուկ են միայն իրեն։ Մաղթում եմ ձեզ և մեզ բոլորիս, որ հնարավորինս արագ և արդյունավետ կերպով դիմակայենք այդ նոր մարտահրավերներին, սովորենք և բարեփոխենք անընդհատ, սովորենք և բարեփոխվենք մեր դարաշրջանի և մեր հասարակության պահանջներին համակայն։ Ազգային ժողովի օրակարգում այսօր նաև սահմանադրական դատարանի դատավորի ընտրության հարցն է։ Ներկայացված թեգնացուներից Հայաստանի Հանրապետության նախագահը առաջադրել է Գոռ Հովանեսյանին, որն ունի իրավաբանական բարձրագույն կրթություն, ուսանել է ոչ միայն Հայաստանում, այլև Գերմանիայի լավագույն բուհերում, 15 տարվա մասնագիտական փորձ ունի։ Ապրելով Հայաստանից դուրս անցած տարիներին մասնակցել է նաև Հայաստանում իրավական փաստաթղթերի մշակմանը։ Իր խոսքում նա ընդգծել է, որ ընտրվելու դեպքում պատրաստ է վերադառնալ Հայաստան։ Արդյոք ձեր Հայաստան վերադառնալու նախապայմանը մեր այսօրվա դրական քվեարկությունն է, թե դուք կայացրել եք որոշում վերադառնալ Հայաստանի Հանրապետություն, նաև ծավալել այստեղ գիտական գործունեություն ու նաև նպաստել ձեր կողմից նշած ոլորտների զարգացման։ Սկզբունքորեն որոշել եմ վերադառնալ Հայաստան անցած տարվա հեղափոխությունից հետո, և կարող եմ նաև փաստով ասել, որ անցած տարի օգոստոս թե սեպտեմբեր ամիսներին, այսինքն մի քանի ամիս առաջ ընդամենը, ես դիմեցի աշխատանքի ընդունվելու արտարադատության նախարարությունում մի շատ սովորական փորձագետի պաշտոնի, բայց ցավոք իմ դիմումը մերժվեց, այսինքն ես համաձայն էի նաև աշխատելու արտարադատության նախարարությունում որպես շատ սովորական փորձագետ, բայց մերժեցին իմ դիմումը, և սա երկրորդ հնարավորությունն է, որ ես տեսա, որտեղ կարող եմ իմ մասնագիտական գիտելիքներն ու փորձառությունը կիրառել մեր երկրում, և ես չեմ բացառում, որ եթե չստացվի նաև այս տարբերակը, ապագայում այլ հնարավորություններ չեն ստեղծվեցի։ Բարի գալուստ, եթե ինչ-ինչ պատճառներով չստացվի ձեր ընտրությունը որպես սահմանադրական դատարանի դատավոր, ապա կոչ եմ անում անպայման մնալ և շարունակել Հայաստանում և չդիտարկել Հայաստան վերադառնալը որպես զոհողություն։ Պարոն Հովանեսյան, ներկայացնեմ ձեր Facebook-յան մի գրառում մեջբերումը։ Հոկտեմբերի 12-ին ինձ զանգեց նախագահի աշխատակազմի իրավաբանական վարչության պետն ու ասաց, որ նախագահն ընդունել է իմ դիմումն ու քննարկել։ Նա ուզում է հանդիպել բոլոր թեկնածուների հետ, որից հետո որոշում կընդունի։ Երեկ ազգային ժողովում նախագահի աշխատակազմի ղեկավարը թեկնածուին ներկայացնելիս թաքցրեց իմ դիմումի փաստը,
ոչ մի տարա այն մասին, որ ես էլ եմ դիմել, որ նախագահը քննարկել է իմ դիմումն ու ցանկություն հայտնել հանդիպելու ինձ հետ. Ես ուզում եմ իմանալ, թե ինչու է աշխատակազմի ղեկավարն ազգային ժողովում թաքցրել այդ փաստը. Առաջին հարց. Պարզել եք արդյոք, թե ինչու է աշխատակազմի ղեկավարը թաքցրել այդ տեղեկատվությունը. Այնուհետև մեկնաբանությունում գրում եք. Եթե այդ պաշտոնյան որոշել էր ներկայացնել նախագահի կողմից թեկնածու առաջադրելու ամբողջ նախապատմությունը, սկսած ամենաառաջին թեկնածուից ու խոսում էր 6 թեկնածուներից 5-ի մասին, ապա տարօրինակ չէ, թե 6-րդի մասին ինչի էր թաքցնում. Բացի այդ, եթե այդ պաշտոնյան ազգային ժողովին տեղեկացնում է, թե եղել է 5 թեկնածու, ապա նա ստում է պաշտոնապես. Դուք այժմ էլ կարծում եք, որ պարոն Տարասյանը ստել է, եթե այո, ապա նորմալ եք համարում այն իրավիճակը, որ ձեր կողմից ստելու մեջ մեղադրվող մարդը ձեզ ներկայացնում է այստեղ, և եթե ոչ, ապա պատրաստ եք հրապարակային ներողություն խնդրել պարոն Տարասյանից և ընդունել, որ անհիմն մեղադրանք եք ներկայացրել նրան։ Ցավոք, մինչև հիմա ես չունեմ իմ հարցի պատասխանը, ես չգիտեմ ինչու չեմ հանդիպել նախագահի հետ, թեև պայմանավորվածություն եղել է, և ես կարծում եմ, որ իրոք պարոն Տարասյանը ճիշտ տեղեկություններ չի ներկայացրել, գոնե իմ հաշվարկով, իմ իմացությամբ մինչև իմ դիմելը եղել է 5 դիմում, և գոնե իմ հաշվարկով իմը պիտի լիներ 6-րդը, և պարոն Տարասյանը ճիշտ ասած կլինի, եթե պարզվի, որ ես իմ հաշվարկներն եմ սխալ եղել, ես իրոք եղել եմ 5-րդը, որի մասին նա ներկայացրել է, թե եղել է 5 դիմում. Այսինքն հիմա ձեր հարցեատերը պարոն Տարասյանը պիտի լինի։ Ըստ ձեզ ինչ պետք է անել, որպեսզի Հայաստանում դատարանների և դատավորների նկատմամբ մարդու, քաղաքացու և հանրության վստահությունը բարձրանա։ Իմ կարծիքով դատարանի հեղինակությունը, այդ թվում և սահմանադրական դատարանի հեղինակությունը անմիջականորեն պայմանավորված է նրա որոշումների համոզչականությամբ։ Եթե դատարանի որոշումը վեճի կողմերին չի համոզում, այսինքն կողմը կարտալով չի մտածում, որ այդ դատարանը իրոք ճիշտ է որոշել, նա դատարանի հանդեպ մեծ վստահություն չի ունենա, ու եթե դա պարբերաբար կրկնվող երևույթ է, հնարավոր չի բացառել, որ դատարանի որևէ որոշում, որևէ մի պահի, ինչ-որ մի կողմի չի բավարարի ու համոզիչ չի թվա, դրա համար էլ մենք ունենք նաև վերանայելու հնարավորություն մյուս հատյաններում։ Արմավիրի մարզի Զարթոնք համայնքի ղեկավարին մեղադրանք է առաջադրվել։ Ըստ քրեական գործի նա թույլ է տվել մի շարք չարաշահումներ, մասնավորապես յուրացրել է սոցիալական օգնության նպատակով համայնքի բյուջեից դուրս գրված գումարները։ Բնակիչների դիմումների հիման վրա արված քննությունից պարզվել է, որ համայնքի բյուջեից ապրիլյան քառորյա պատերազմի մասնակիցների համար 1,100,000 դրամի օգնություն է հատկացվել, սակայն շահառուները ստացել են 300,000 դրամ։ Բարեգործական կազմակերպություններից մեկն էլ վիրավորների բուժման համար $100 է փոխանցել, սակայն դա ևս չի հասել հասցեատերերին։ Վարյուր Սարգսյանի նկատմամբ, որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին, նշված է հաղորդագրությունում։ Այսքանը Շանթի եթերում, լրատվությունը կշարունակենք Շանթ Նյուզով։